Տեսնում եք արդեն կադրերով երևի ցույց կտաք, հա, ինչ գրություններ են, հաշվի առնելով, որ հայտնի միջադեպը, հաշվի առնելով, որ հայտնի միջադեպից հետո պատգամավորներից մեկը սկսել է Աստվածաշունչ ընթերցել եւ սաղմոսներ անգիր անել, պարզապես հիշեցման կարգով Սաղմոս 36-ին թող ուշադրություն դարձնի, Եսայա 13-11-րդ կետին ուշադրություն դարձնի, շարունակի աստվածաշնչյան ընթերցումները, դա հաստատ օգուտ կբերի ապաշխարելու եւ դժվարություններ չունենալու այդ պարզ հասարակ բառը ասելու ներողություն։ Ներողություն բառը ասելու նկատի ունեմ։ Գիտեք, որ այսօր խորհրդարանում քիչ անց քննարկվելու է էթիկայի հանձնաժողով ստեղծելու, ավելի ճիշտ չստեղծելու հարցը։ Գիտեք, որ իշխող խմբակցությունը որոշեց, որ պիտի չստեղծի իր թիմակցի համար այդ հանձնաժողովը։ Բացատրություններն էլ գիտեք, ըստ էության չկա բացատրություն, թե ինչու չեն ուզում ստեղծել։ Այսուհետ ինձ թվում է Անդրանիկ Քոչարյանի վարքի պատասխանատվությունը բոլոր դեմ քվեարկած պատգամավորները կվերցնեն իրենց վրա։ Տեսեք, ՔՊ-ականները դեմ քվեարկելով շարունակի Քոչարյանը սա կարդալ Աստվածաշունչ կօգնի։ Դե մեր ցանկությունն է դա, մենք ուղղակի մղում ենք, որ Սաղմոս 36-ն էլ կարդան, 150-ներ, 150 Սաղմոս կա, թող բոլորը շարունակի կարդալ, ոչ միայն այդ շուրթերի պահը ըմբռնի, մնացածն էլ լավ ըմբռնի։ Դա է մեր ցանկությունը անկեղծ եւ դրան ենք ուզում մենք տանել։ Ես շատ ուրախ եմ, որ այդ միջադեպը մղել է իսկապես մեր պատգամավորներից մեկին Աստվածաշնչին այդքան մոտ գտնվել եւ սկսել սաղմոսներ անգիր անել, շատ լավ, փաստորեն, շատ լավ բան, արդյունք ապահովեց այս միջադեպը պատգամավորի համար։ Պատգամավորները, մենք ոչ մեկի մուտքը բնականաբար չենք խոչընդոտի եւ նման անօրինական բան երբևէ չենք արել խորհրդարանում եւ չենք անի։ Պարզապես սա հիշեցում է պատգամավորներին։ Տեսեք, եկեք հետևենք միասին, հա, պատգամավորների արձագանքին եւ ռեակցիային ընդհանրապես այս մեր լվացքին։ Չի պետք է բոլ ունենա, որ բերեք։ Էլի կահաղում անեք իրանց, դուք ձեր տեղը խոսեք։ Ինչ ձայն լսեցի։ Ես էի։ Լավ, դեմքդ տեսնեմ, գեղեցիկ դեմքդ։ Ես եմ, ասեք, ասեք, հղում մի արեք, հղում մի արեք, դուք ձեր տեղը խոսեք։ Ասեք միշտ որ լուսաբանեք, ինչ շտապ։ Հռիփսիմեն ձեզ բան է ասում, պարոն Քոչարյան։ Պարանի վրա է։ Պարանի, վայ քորոնավիրուս։ Նիստի սկսվելուն մնում է 5 րոպե։ Պատգամավորներին հրավիրում ենք դահլիճ։ Պատգամավոր Անդրանիկ Քոչարյանի վարքագծի։